Արգիշտե Քյարամյանի վարկը ոնց է գնահատում ու հնարավոր է նրա հերաշխան հարցրվի ԿՊ-ում։ Դրա ես գտնում եմ, որ ես քիչ առաջ հարցազրույցում ասացի։ Չի կարելի այդպեսի վարկ դրսևորեն, բայց հերաշխով չհերաշխովը ես չեմ։ Դե ոնց ասեմ, Գրիգոր Մինասյանին հերացին ԿՊ-ը որոշեցին, այնպես էլ հնարավոր է իր հարցը դրվի Փաշինյանի մոտ։ Դուք կողմ կլինեք, որ հեռանա, կարծում եք պետք է հեռանա, կամ դուք կողմ կլինեք, որ հեռանա, վատ է աշխատում, դժգոհ եք իր աշխատանքից։ Չեմ կարող ասել, բայց բոլոր դեպքերում այն ինչ որ տեղի ունեցավ շատ տհաճ էր։ Իտեպ, բայց ասում են ինչ-որ կազմակերպված է, հա, մի թեմայի շուրջ է, լավ, ասում են կազմակերպված է, նաև ԿՊ-ն ոնց որ հատուկ արես կամ սադրես, կա այդպիսի բան։ Ոչ, չկա, ու չի կարող լինել, մենք սադրիչներ չենք։ Մի բան էլ, հանցավորության մակարդակը շատ բարձր է Հայաստանում, եւ սա ձեր իշխանության օրոք, եւ դա բոլոր ուժայինների ղեկավարները ընդունեցին, պարոն Ասլանյան, ներքին գործերի նախարարը, նույն Քյարամյանը, Տատախազը, դա ձեր իշխանության աշխատանքի ցուցիչ չէ, վատ աշխատանքի, որ հանցավորության մակարդակը ձեզ մոտ։ Ոչ, ես կարծում եմ, որ եթե բացահայտում, մի պահ կաննեք, էլի, ես կարծում եմ, որ բացահայտումները, որ շատացել են, դա դրական աշխատանքի շնորհիվ է։ Ես կարծում եմ, որ նախորդ իշխանությունների ժամանակ ուղղակի այդ ցուցիչները ցածր էին, որովհետև ցույց չէր տրվում, թե իրականում հանցագործ ամբողջ այդ process-ը ոնց է գնում։ Ես դրանում, քանի որ հասարակության մեջ ներկայում եմ, ես գիտեմ, որ այն ժամանակ ուղղակի չէր գրվում, ուղղակի դա հիմա դա դուք եք այդպես ասում, բայց բանը նույն ձեր պատգամավորները, ես այդպես չեմ կարծում, տղաս, ես արդեն այս երկրում ապրել եմ 70 տարի, որից ամենակիչը 54 տարին աշխատանքային ստաժով, եւ ես տեսել եմ սովետական շրջանը, եւ տեսել եմ մնացած բոլոր շրջանները։ Ուրեմն ես չգիտեմ, թե Քոչարյանի ու Սերժի ժամանակ ինչ հանցագործություններ են կատարվել իմ շրջապատում, եւ ոնց են այդ բոլորը ծածկվել։ Չէ, մենք հիմա 6 տարիա ձեր օրոք ենք։ Երբ որ մարդը աչքից առած գնացել, մարդը սպանել, 3 օր հետո քեֆ արել։ Հիմա էլ ձեր պատգամավորներն են դժգոհում, որ մարդիկ մարդ են սպանում, նույն Վահե Ղազարյանն էր ասում, դատանը բաց է թողնում, նարկոտիկով թմրանյութերի գործով կալանավորում են, բաց է թողնում, ախր դա ձերոնք ընդունեցին։ Չէ, բայց կպատասխանեք սրան։ Ձեր շահերը չի բխում։ Մեկ հարց է։ Ձեր նախարարը ասաց, որ բաց են թողնում հանցագործներին։